հերիք ա գաք էս ամբիոնից, մուննաթ գաք, մեր ժողովրդի վրա, ընդդիմության վրա, բարեվարքության կանոններ եք, չէ՞, իբր թե հաստատել։ Ո՞ւր ա ձեր բարեվարքությունը։ Ձեր բարեվարքությունը չտեսանք։ Ամբողջությամբ մաղձ, թույն, թարախ, խոսելու ոճ ու ձև չունեցող, ամեն անգամ գալ ստեղ, անբախ զամբախ խոսել, այս ամբիոնը օգտագործել, թիրախավորել մեր հայրենակիցներին։ Դուք մոռացել եք, ինչ խոսույթով եք հանդես գալի արցախցի մեր քույր եղբայրների նկատմամբ։ Ձեզ աջակցող մարդիկ ինչ բառապաշարով են հանդես գալիս, եւ դուք էլ այս վերջի շրջանում մետրոյում հայտնի իրադարձությունները հաշվի առնելով գնացել եք ձեր եւ մեր հայրենակիցների հետ հանդիպման, մատ եք թափ տալիս, բա ո՞ւր է ձեր բարեվարքության կանոնները։ Մարդկանց թիրախավորում եք, բա ո՞ւր է ձեր բարեվարքության կանոնները։ Ներազգային պառակտում եք մտցնում, բա ո՞ւր է ձեր բարեվարքության կանոնները։ Ինչի՞ չեք հետևում ձեր բարեվարքության կանոններին։ Թե գիտեք ինչ բերաններիցդ գալիս է, պիտի ասեք եւ պատասխանը չստանաք։ Մանկահասակ երեխան կողքը, այդ աղջկան ինչ խոսույթ ասես, ինչ բառ ասես, ասում էիք։ Փախած, էլ եսի ինչ։ Շուշի Հադրութ դեօկուպացիայով էիք մեր ժողովրդին խաբում, մոլորեցնում։ Հետո էթնիկ զտման, ցեղասպանության փաստը, ակնհայտ փաստը, որը նաև ձեր ներկայացուցիչներն էին փաստում, պարզվեց, որ Արցախում էթնիկ զտում, ցեղասպանություն էլ չի եղել։ Հետո ասեցիք բռնի տեղահանված։ Հետո դուրս եկավ, չէ, այս մարդիկ բռնի տեղահանված չեն։ Այս մարդիկ փախած են։